Կրակոցները եղել Ամիրյան փողոցում Կիրակի երեկոյան անհայտ անձին ժամը 19:30-ի սահմաններում Երևանի Ամիրյան 18 հասցեում Մայթեզրին միջաբանել են իրար հետ, հարվածներ հասցրել միմյանց, որի ժամանակ ներկաներից մեկը ոտքի շրջանում հրազենային վնասվածք է ստացել, քննչական կոմիտեն կատարում է քննություն։ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում Սյունիքի մարզի համայնքների ղեկավարների փաստաբանների հետ տեղի ունեցել քննարկումներ, հիշեցնենք, որ այս պայդրությամբ քրեական հետապնդում է իրականացվում Մեղրի համայնքի նախկին ղեկավարի Գորիս համայնքի եւ Որոտան Խարաղունջ բնակավայրերի վարչական ղեկավարների Քաջարան Սիսիան համայնքների ղեկավարների նկատմամբ։ Մեղրի անցակետում տեղի ունեցել Հայաստանի եւ Իրանի մաքսային ծառայողների հանդիպում քննարկվել են վերջին ժամանակահատվածում մեծ քանակով ուղևորահոսքի դրանով պայմանավորված կուտակումների հետ կապված հարցեր։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հայտարարել է, որ Հարավային Կովկասում հաղորդակցությունների բացումը պետք է միաժամանակ տեղի ունենա, ասել է, որ բոլոր հաղորդակցությունների զուգահեռ բացումը հնարավորություն կտա Հայաստանին երկաթուղային հաղորդակցություն հաստատել Ռուսաստանի եւ Իրանի հետ, իսկ Ադրբեջանը լրացուցիչ ճանապարհ կստանա դեպի Նախիջևան։ Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի զինծառայողները բարեգործական կազմակերպություններից և հիմնադրամներից 18 տոննա մարդասիրական օգնություն են առաքել Լեռնային Ղարաբաղ տեղի կարգավոր բնակիչներին փոխանցելու համար։ Մեկ օրում Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակման 92 նոր դեպք, ացել է 3 վարակագիր, բոլորը հենց կորոնավիրուսի պատճառով։ COVID-19-ի դեմ պատվաստումների մեկնարկից ի վեր հուլիսի 18-ի դրությամբ Հայաստանում կատարվել է 131.080 պատվաստում, որից առաջին դեղաչափով 94.560, երկրորդ դեղաչափով 36.520 տեղեկացնում են առողջապահության նախարարությունից։